Ոչ well done steak-ը երբ որ կտրատում ես ու կարմիր, դա արուն չի։ Անգլերեն լավ արտահայտություն կա, ուղղակի չեմ կարող բարձրաձայն ասել, եթե դու կարծում ես դա արյուն է, քեզ մի բառ են ասում, հա, դա միոգլոբին է, դա պրոտեինի մի տեսակ է, որը վարդագույն գույն է, ու երբ որ միսը եփվում է, նա կծկվում է, հետո թուլանում է, այդ միոգլոբինը դուրս է գալիս, ու ասեմ դա ամենահամով մասն է, եթե ստեյկը թաթախեք դրա մեջ եւ ուտեք, շատ ավելի համեղ է, քան ցանկացած ինչ-որ մի հեղուկ, որ լցնեք իրա վրա։ Մի հատ համ կա, որ ես միշտ ման եմ գալիս ամեն ինչի մեջ ու այդ փորձում եմ բերեմ իմ խանութ, դա ումամին է, ճապոներեն բառ է, կոչվում է, շատ համեղ։ Նրանք սունկեր ունեն այդ համը, լոլիկը ունի այդ համը, տավարի միսը ունի այդ համը, կան տավարի միսեր, որ շատ ավելի արտահայտիչ ունեն, ու երբ որ դու ուտում ես ու բերանիդ մեջ մի արտառոց բան ես զգում, դա այդ հինգերորդ համն է, ու շատ կենտրոնացած ենք դրա վրա, որ այն ինչ որ բերում ենք, ունենա դա իր մեջ։ Դա քաղցրություն ունի մեջը, աղիություն ունի եւ համեր, որ մարդիկ ուտում են ու անբացատրելի է, չեն հասկանում ինչ կատարվեց իրանց բերանի մեջ։ Շատ անգամ հյուրասիրում եմ, ինքը կծում է ու ես իրան հարցնում եմ դուրդ եկավ, ինքը չի կարողանում պատասխանել, որտեվ այդ իր համար այնքան նոր է, որ սենց խառնվում է իրար, հետո մի քանի ժամ հետո ասում է, այդ համից եմ էլ ուզում, այդ եմ ման գալիս։